Սա Արցախն է, ամբողջական հայաթափումից 2.5 տարի անց։ Դատարկ փողոցներ, կիսաբաց դռներ և քար լռություն։ Կորեացի բլոգերը բացահայտում է, թե ինչ ձեռագիր է դրոշմում Ալիևը հազարամյա հայկական հողի վրա։ Յոնմինն աշխարհին ցույց է տալիս, որ 120,000 մարդու իրավունքները դեռևս մնում են ոտնահարված, իսկ նրանց տները գերության մեջ։ 129 երկրների մեջ սա իմ ամենածանր ճանապարհորդական օրն էր, խոստովանում է բլոգերը։ Առաջին ռեակցիան՝ ողբերգություն և տխրություն։ Երբ տեսնում ես այս լեռները, հասկանում ես, որ սա այլ հող է, սա այլ մարդկանց հող է։ Այս հուշարձանը տատիկ-պապիկը դեռ կանգուն է միայն քարոզչության նպատակով, աշխարհին հանդուրժողականություն ցույց տալու համար։ Նայեք քարերին, ադրբեջանցիներն իրենց անուններն են փորագրել հայկական սուրբ հուշարձանի վրա։ Բլոգերը պատմում է ուրվական քաղաքի մասին, որտեղ պատշգամբներից դեռ կախված է լվացքը։ Բաց պատուհանները վկայում են, թե որքան շտապ են մարդիկ ստիպված եղել լքել իրենց հազարամյա հայրենիքը։ Յոնը ապշած է, որ ամեն ինչ տեսագրելու այս դարաշրջանում ադրբեջանցիները միտումնավոր տարածել են տանջանքների տեսանյութերը որպես ահաբեկման միջոց։ Դա հայրենիք պաշտպանելու մասին չէր, ասում է կորեացին ու անցնում առաջ։ Հաջորդ կանգառը Շուշին է։ Հայկական հին շենքերի վրա ադրբեջանցիները պաստառներ են խփել, թե իբր շքեղ հյուրանոցներ են սարքելու։ Նրանք վերականգնել են մզկիթները, բայց հայկական եկեղեցիները փակ են կամ այսպես կոչված նորոգման մեջ, որի իրական նպատակը ձևախեղումն է։ Ավերված շենքեր և տեսնում եք ծանր տեխնիկան, որը գալիս է նոր բաներ կառուցելու։ Սա ինչ-որ անավարտ կամ վնասված շենք է, կոտրված պատուհաններով։ Ես տեսա նաև հին շենքեր, որոնք նորոգվում և ներկվում էին, բայց զարմանալիորեն տեսա նաև կիսաքանդ ու ահավոր վիճակում գտնվող շենքեր, որտեղ մարդիկ էին ապրում։ Դա ուղղակի մի խելահեղ քաոս է։ Մարդիկ պարզապես յուրացնում են այն ամենը, ինչ դատարկ է մնացել։ Սա խելագարություն է։ Ապա հայկականացում, սա է այն տերմինը, որով Յոնմինը նկարագրում է այսօրվա Արցախը, քանդված խորհրդարան, վիրավոր հուշարձաններ և օտար անուններով պղծված պատեր, բայց չնայած պատմությունը վերախմբագրելու Ալիևյան փորձերին, բլոգերը եզրակացնում է, Արցախի լուռ պատերը շարունակում են խոսել հայերեն, նույնիսկ երբ աշխարհը նախընտրում է խուլ ձևանալ։ Ալինա Սահակյան, Էպիկենտրոն։